Բարի երեկո։ Այն բանից հետո, երբ Հայաստանն անդամակցեց Եվրասիական տնտեսական միությանը, շատերիս մոտ այն մտայլությունը կար, թե այս անդամակցությամբ վերանում են Եվրասիական տնտեսական միության երկրներ և առաջին հերթին Ռուսաստան մեր այցերի հետ կապված բոլոր հնարավոր խոչընդոտները։ Ազատորեն կգնանք, կգանք որպես աշխատանքային միգրանտներ, որպես զբոսաշրջիկներ կամ անձնական խնդիրներով ու կարիքներով, բայց իրականությունն այն է, իրականության մեջ օրենքները, միգրացիոն օրենքները Ռուսաստանի Դաշնության կարծես ավելի խստացել են և շատ դեպքերում մեր քաղաքացիները հայտնվում են Ռուսաստանի միգրացիոն ծառայության այսպես կոչված սև ցուցակներում։ Ինչ է պետք անել խուսափելու համար սև ցուցակներում հայտնվելու հեռանկարից։ Սա երկրի հարցի ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության միգրացիոն պետական ծառայության պետի տեղակալ Իրինա Դավթյանի և մարդակարիքի մեջ հասարակական կազմակերպության միգրացիոն ծրագրի ղեկավար Տաթևիկ Բեժանյանի հետ։ Բարի երեկո։ Ես ճիշտ դիտարկում արեցի, որ անդամակցությունից հետո ոչ միայն չեն վերացել այդ խնդիրները, այլև ավելի են շատացել։ Որոնք են, սկսենք սրանից, որոնք են այն հիմնական սխալները, որ գործում են մեր քաղաքացիները և հայտնվում են Ռուսաստանի այսպես կոչված սև ցուցակում։ Ձեր դիտարկումը միանգամայն ճիշտ էր, բայց որպեսզի հերթով գանք, սկսենք հետևյալից, որ այս տարվա հունվարից երկու իրադարձություն տեղի ունեցավ, որոնք իրենց հետքը թողեցին մեր միգրացիոն գործընթացների վրա, որոնք էին այդ իրադարձությունները։ Առաջինը, ինչպես դուք նշեցիք, Հայաստանը դարձավ Եվրասիական տնտեսական միության անդամ, և այս տարվա հունվարի 2-ից արդեն մեր վրա տարածվում են այս պայմանագրի դրույթները։ Եվ երկրորդը դանա էր, որ Ռուսաստանում հերթական անգամ վերանայվեց միգրացիոն օրենսդրությունը և հունվարի 10-ից, այո, մտավ ուժի մեջ, և որի հետևանքով ուրեմն տեղի ունեցան նոր խստացումներ։ Հիմա մեր բնակչության շրջանում այս երկու իրադարձությունները շատ հաճախ շրջանառվում են միախառնված, միահյուսված, և տարբեր սխալ պատկերացումներ կան այս ամեն ինչի հետ կապված։ Ես նույնիսկ կանվանեի դրանց միֆեր, որ մարդիկ բերնեբերան իրար փոխանցում են, և ավելի շատ մեծ թվով մարդիկ ընկնում են թյուրիմացության մեջ։ Հիմա ես կուզենայի անդրադառնալ դրանցից յուրաքանչյուրին։ Առաջինը դա նա է, որ մարդկանց մոտ կար այնպիսի ուրեմն սպասելիք, որ եթե Հայաստանը անդամակցում է Եվրասիական տնտեսական միությանը, դա նշանակում է, որ մուտքի արգելք ունեցող բոլոր քաղաքացիները այլևս կարող են ազատորեն ելումուտ անել Ռուսաստանի Դաշնություն, կամ այլ կերպ ասած, որ նրանց մուտքի արգելքը հանվում է, համաներում է և այո, բայց միանգամից ասեմ, որ նման սպասելիք արդարացված չի, ինչու, որովհետև Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագիրը դա բազմակողմ պայմանագիր է, մեր և Ռուսաստանի միջև չէ, բազմակողմ է։ Հենց մենակ այդ պատճառով հնարավոր չի, որ մեր երկրի քաղաքացիների կացության հարցերը Ռուսաստանի Դաշնությունում այդ պայմանագրով նայվեր կամ ինչ-որ վերանայում լիներ այդ հարցերի շուրջ։ Այդ պայմանագիրը միգրացիայի ոլորտում անդրադառնում է ընդհանրապես աշխատանքային միգրացիայի խնդիրներին, այսինքն կարգավորվում են այն անձանց խնդիրները, որոնք կարող են, այսինքն մուտքի արգելք չունեն կամ արդեն իսկ գտնվում են այնտեղ, ինչպես կարող են իրենք աշխատել այդ երկրների տարածքներում, ավելի ուշ երևի հնարավորություն կունենանք այդ մասին մի փոքր մանրամասն կխոսենք։ Սա մեկ։ Երկրորդ տարածված մտայնությունը դանա էր, որ այլևս մեր քաղաքացիները կարող են Ռուսաստան մուտք գործել իրենց ցանկացած ուրեմն ժամանակ, այնտեղ մնալ ինչքան կուզենան, այնտեղ աշխատել առանց որևէ խոչընդոտների, մոտավորապես պատկերացումը նա էր, որ ինչպես խորհրդային միության տարիներին, այդ նույն ռեժիմով են իրենք ուրեմն այնտեղ մնալու։ Ասեմ, որ դա նույնպես իրականությանը չի համապատասխանում, ինչու, որ ինչպես ասեցի, Եվրասիական տնտեսական միության պայմանագիրը անդրադառնում է ընդամենը աշխատանքային միգրանտների խնդիրներին, այլ կատեգորիայի անձինք, ովքեր գնում են, ենթադրենք Ռուսաստան, այլև այլ խնդիրներով, զբոսաշրջություն կլինի, հարազատներին այցելություն կլինի, ուսում կլինի, նրանք մնում են էլի նորից նույն ռեժիմի տակ, ինչ որ մյուս օտարերկրյա քաղաքացիները, իսկ այդ մյուս ռեժիմը, ինչպես մեզ հայտնի է, 2014 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտավ, դա այսպես կոչված 90 օր, 180 օրվա ընթացքում ռեժիմն է, և այդ ռեժիմը ոչ ոք չի
փոխարինել մի որևէ այլ նոր ստացվել է դրա մասին երիկ խոսենք ընթացքում այո սա երկրորդը եւ երրորդը հաճախ կարող ենք լսել որ մարդիկ ասում են այ եվրասիական տնտեսական միությունն էլ մեղավոր որ հիմա մեր միգրանտները չեն կարողանում այնտեղ պատենտ ձեռք բերել եւ 1000 ռուբլի վճարելով ուրեմն աշխատել որպեսզի պարզ լինի, որ սա իրականությանը ինչու չի համապատասխանում, մի փոքր ես Ռուսաստանի ես նոր օրենսդրությունից, հա, խոսեմ։ Այս տարվա, որ ասեցի, այս տարվա ուրեմն հունվարի 10-ից ուժի մեջ մտավ նոր օրենսդրություն, դրա մի մասը վերաբերվում էր հետևյալին, որ եթե նախկինում միգրանտները պետք է ուրեմն ձեռք բերեին աշխատանքի թույլտվություն կամ պատենտ, որպեսզի աշխատեին, հիմա աշխատանքի թույլտվության գաղափարը հանվեց մնաց միայն պատենտը։ Բացի դրանից վերացվեցին քվոտաները։ Նախկինում այդ թույլտվությունները տրամադրվում էին քվոտաների շրջանակներում, որը որոշվում էր նախորդ մի տարվա համար։ Առաջի հայացքից թվում է, որ սա շատ, այսպես ասած, մեղմացնում է, հա, միգրացիոն օրենսդրությունը եւ շատ լավ հնարավորություն է բացում միգրանտների համար, բայց իրականության մեջ եթե նայում ենք, հակառակն է ստացվում։ Հիմա պատենտ ստանալը շատ ավելի դժվար է, քան նախկինում։ Ինչու՞։ Որովհետև նախկին, ուրեմն, օրենքով անձը ընդհանրապես վճարում էր 1000 ռուբլի կամ 1100 ռուբլի միջինում ամսական։ Ինքը ձեռք էր բերում պատենտ, հետո կարող էր ուրեմն գտնել գործատուի եւ աշխատել։ Հիմա պատենտ ձեռք բերելու համար ինքը պետք է ներկայացնի մի ամբողջ շարք փաստաթղթեր։ Առաջինը պետք է ունենան հանձնի քննություն, ռուսաց լեզվի իմացության, Ռուսաստանի օրենսդրության եւ սահմանադրության։ Դա մեկ։ Երկրորդը ինքը պետք է ձեռք բերի բժշկական տեղեկանքներ, որ չի տարապում վարակիչ հիվանդություններով, որից ցանկը սահմանում է Ռուսաստանի Դաշնության կառավարությունը, նաեւ այն մասին, որ ինքը միավ վարակակիչ չէ։ Այս ամեն ինչը ձեռք բերելու համար անհրաժեշտ են ֆինանսական միջոցներ, ժամանակ, հերթեր եւ այլն։ Սա մի, այսպես ասենք, խոչընդոտ։ Այս ամեն ինչը ձեռք բերելուց հետո միգրանտը դիմում է պատենտ ստանալու համար։ Եթե նախկինում, ինչպես ասեցի, պատենտը արժեր 1000 ռուբլի, հա, ամսական եւ բոլոր ամբողջ Ռուսաստանի համար այդ նույն գինն էր, ներկա օրենսդրությամբ այդ գինը տարբերակված է եւ կախվածության մեջ է դրված, այսինքն յուրաքանչյուր սուբյեկտ որոշում է իր տարածքում պատենտի գինը։ Բնականաբար իրենք որոշում են ելնելով աշխատուժի առաջարկ պահանջարկից, ինչպես նաև այլ-այլ հանգամանքներից։ Օրինակ, կարող եմ ասել, որ Մոսկվայում հիմա պատենտը արժի 4000 ռուբլի, ռուսական ամսական գինն եմ ասում։ Օրինակ, հեռավոր արևելքում թվում էր, թե ավելի էժան կլինի, քանի որ այդքան էլ չէ, գրավիչ չի, բայց ինչքան էլ զարմանալի է, այնտեղ հասնում է 7000 ռուբլու։ Ենթադրաբար դա արվում է չինական էժան աշխատուժից իրեն շուկան պաշտպանելու համար։ Ասածս նաև, որ յուրաքանչյուր սուբյեկտի իրավունք են տվել իր, ուրեմն, գնահատականներով, իր տեսլականով այդ գինը սահմանելու։ Հիմա դա ուրեմն երկրորդ խոչընդոտը, որ գինը բավականին բարձր է։ Տեսեք, հիմա մեր քաղաքացիները այս ամենից ազատ են, քանի որ մեր քաղաքացուց արդեն եկան Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագրին։ Մեր քաղաքացուց այդ պատենտ ստանալը չի պահանջվում, որովհետև ինքը կարող է ընդհանրապես աշխատանքային պայմանագրի հիման վրա աշխատել այդ երկրում, այսինքն ինքը ստիպված չի լինի ոչ այդ գումարը վճարել, ոչ էլ այդ փաստաթղթերը բերել։ Եվ այդ դժգոհությունը, որ ասում են, մենք առաջ 1000 ռուբլի տալիս էինք պատենտ էինք անում, ուղղակի մարդիկ չգիտեն, որ դա օրենսդրության փոփոխության հետևանք է, եւ ոչ թե նրա, որ մենք եվրասիական անդամակցում ենք Եվրասիական տնտեսական միությանը։ Եվ եւս մի կարևոր դիտարկում, որ այդ, այսպես ասեմ, արտոնությունը տրվում է ոչ միայն բուն աշխատանքային միգրանտին, ով Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, այլ նաև նրա ընտանիքի անդամին։ Սա նաև նույնպես շատ կարևոր է, որովհետև տեսեք, եթե նախկինում, ենթադրենք, կինը կնոջ համար նույնպես այդ պատենտը հանվում էր եւ կինը կարողանում էր այդ ժամանակում ամուսնու հետ միասին մնալ այդ երկրում, հիմա պատկերացեք, կնոջ պատենտ ձեռք բերելու համար նորից անհրաժեշտ է այդ վճարումները, նորից անհրաժեշտ է այդ թղթերը հավաքել, այսինքն մենք ունենք այստեղ որոշակի առավելություն։
Եվ կարծեմ, թե ոչ միայն կնոջ, այլև երեխաների սոցիալական ապահովության, առողջապահության հետ կապված խնդիրները որոշակիորեն հարթական։ Ինչ խորհուրդ պիտի տանք այսօր մեր հայրենակիցներին, ովքեր որ մեկնում են Ռուսաստանի Դաշնություն։ Առաջին հերթին պիտի մեր հայրենակիցներին խորհուրդ տանք իրազեկված մեկնեն։ Երբ 2014 թվականի հունվարից խստացվեց միգրացիոն օրենսդրությունը և Հայաստան վերադարձած աշխատանքային միգրանտների բավականին ստվար զանգված հայտնվեց այսպես կոչված սև ցուցակներում և չկարողացավ մեկնել, բավական լուրջ հոսք սկսվեց դեպի միգրացիոն ռեսուրս կենտրոններ։ Ես ձեր ծրագրի ընթացքում արդեն առիթ ունեցել եմ ասելու, որ մեր ծրագրի շրջանակներում եվրամիության ֆինանսավորմամբ ստեղծվել են ռեսուրս կենտրոններ 4 մարզերում, բայց բավարարության գործակալությունը ևս ունի ռեսուրս կենտրոններ, և այդ 7 ռեսուրս կենտրոնները անընդհատ լուրջ հոսքեր ունեին վերադարձած միգրանտների, ովքեր ուզում էին հասկանալ իրենց խնդիրը, նրանց մի մասը տեղյակ էր, ինչու է հայտնվել սև ցուցակում, մի մասը տեղյակ չէր, մի մասը ձևացնում էր, թե տեղյակ չէր, ինչու է հայտնվել, բայց խնդիրը բավականին լուրջ էր դրված, որովհետև պատկերացրեք այդ պահի դրությամբ մոտ 32-35,000, եթե սխալեմ տիկինդավթյանի ինձ կուղի թվերի մեջ, քաղաքացի Հայաստանի Հանրապետությունում չէր կարողանում մեկնել արտագնա աշխատանքի, իսկ դա նշանակում է այդքան ընտանիք զրկվում էր իր եկամտի աղբյուրներից, և փորձ արվեց մեր ծրագրի շրջանակներում աջակցելու այդ քաղաքացիներին, նրանց մի մասը որևէ կերպ հարմարվեց, որ ինքը առնվազն 3-5 տարի չի կարողանալու մեկնել Հայաստանից, և փորձեցին օգտվել ծրագրերից։ Ես ասեմ, որ զբաղվածության մասին օրենքում ևս փոփոխություն տեղի ունեցավ և 14 թվականից ուժի մեջ մտավ, և 13 ակտիվ ծրագիր, որոնք աշխատանք փնտրողների կամ գործազուրկների համար էին, այնտեղ նաև միգրանտներ ևս վերադարձած միգրանտներ ներառվեցին այդ շահառուների ցուցակի մեջ և կարող են հանգիստ օգտվել այդ ծրագրերից, և աշխատանքի տեղավորման, փոքր բիզնեսի ստեղծման, մեր ծրագրի շրջանակներում մենք արդեն 16 բիզնես ծրագրեր ունենք ֆինանսավորած, 17-րդը շուտով կֆինանսավորենք, և շուրջ 200 քաղաքացիներ, ովքեր վերապատրաստման դասընթացներ են անցնում, և նրանց 50% առնվազն պետք է տեղավորվի աշխատանքի։ Մենք գործատուների հետ ենք աշխատում, զբաղվածության գործակալության հետ ենք աշխատում, և փորձում ենք հնարավորինս մեր ծրագրի շրջանակներում, մեր հնարավորությունների շրջանակում մեղմել այն իրավիճակը, որում հայտնվեցին մեր վերադարձած քաղաքացիները, որոնց մի մասը շարունակում է չհարմարվել ու չհամակերպվել այն մտքի հետ, որ իր մուտքը արգելված է և չի կարող մեկնել Հայաստանի Հանրապետությունից։ Հաճախ հանդիպում ենք նաև այնպիսի իրավիճակների, երբ քաղաքացիներին թվում է, թե միայն իսկ Ռուսաստանի Դաշնության միգրացիոն ծառայության կայքում հնարավոր է ստուգել այդ ուրեմն գործակալության գծով արդյոք մարդը հայտնվել է սև ցուցակում, թե ոչ, բայց դա միայն միգրացիոն FMS-ի գծով կարող է ստուգել, որովհետև իրենից բացի եւս 10 գերատեսչություն կարող են փակել, մուտքի արգելք դնել, եւ դա կարող է տեսնել միայն սահմանապահ, այսինքն հասնել սահմանին եւ տեսնել, որ հնարավոր չի մուտքը Ռուսաստանի Դաշնություն քաղաքացու։ Եվ պետք է ասեմ, որ հաճախ բանը հասնում էր զավեշտի, երբ որ քաղաքացին անձնագրում անգամ դեպորտ ուներ, բայց երբ որ բացում էր և տեսում էր, որ մուտքի արգելք չկա, իսկ դեպորտի դեպքում մուտքի արգելք չկա, ուղղակի նա մուտքը արգելված է օրենքով և դատարանի վճռով, դիմում էին ռեսուրս կենտրոններ, թե գիտեք FMS-ի գծով մեր մուտքը բաց է, կարող ենք արդյոք մենք մեկնել։ Ես ուզում եմ ասեմ, որ անիրազեկությունը ու մեծ ցանկությունը մեկնելու, աշխատելու այնքան մեծ էր, որ անգամ նման իրավիճակներում ենք հայտնվում, բայց մեր քաղաքացիների համար ես շատ կուզենայի, որ նրանք հստակորեն անպայման այդ խորհրդատվությունը շարունակեն ստանալ ռեսուրս կենտրոններից կամ թեժգծին զանգահարելով 08-1020, անպայման իրազեկված մեկնեն, որովհետև ցավոք այն մտայնությունը, որ տիկին Դավթյան ներկայացրեց, որ այս հունվարի 2-ից հետո մենք մտել ենք ԵՏՄ, այսինքն համակցել ենք ԵՏՄ-ին և այսուհետ մուտքը ազատ է, շատ քաղաքացիներ անգամ չսպասելով ստուգելու իրենց մուտքը բաց է, փակ է, հավաքել էին իրերը և մեկնել ու ճանապարից, բնականաբար ծախս էին արել, տոմս էին գնել և այլն, և ճանապարից ետ էին վերադարձրել։ Ուզում եմ ասեմ, որ մեր քաղաքացիները անպայման հիշեն, որ ոչ միշտ է, որ իրենց ցանկությունը համընկնում է այն իրականության հետ, որը մենք ունենք, և ԵՏՄ անդամակցությունը դա դեռևս չի նշանակում բաց սահմաններ, անպայման գնան ռեսուրս կենտրոններ հասկանալու համար, իրազեկվեն, ինչ է իրենց սպասում ընդհանրապես, ինչ կարգավիճակում են, և եթե Հայաստանում են մնալու, պարզապես չփորձեն արհեստական ինչ-որ միջոցների դիմել,
Փորձեն հասկան ինչով կարող են իրենց օգնել Հայաստանում։ Իսկ իրենց, այո, կարող են օգնել, որովհետև կան որոշակի ծրագրեր։ Եթե ոչ բոլորին, ապա մի մասին վստահաբար կարող են օգնել, եթե ցանկություն ունեն։ Աշխատանքային միգրանտների համար այնտեղ մնալու ժամկետը որևէ կերպ չի սահմանափակվում, այսինքն դա սահմանվում է աշխատանքային պայմանագրով, թե այլ նորմատիվային ինչ-որ բաներ։ Աշխատանքային պայմանագրով, ընդ որում, աշխատանքային պայմանագրի հիմքը ունելով, միգրանտը կանգնում է հաշվառման, միգրացիոն հաշվառման։ Այսինքն այն ներշփություն կա, չէ՞, նախկինում 7 օր էր, հիմա 30 օր։ Այո, 30 օր կարող են չհաշվառվել 30 օրվա ընթացքում, այնուհետև անհրաժեշտ է հաշվառվել, եւ միգրանտի միգրացիոն քարտի վրա դրվում է կնիք, որը հավաստում է, որ ինքը աշխատանքային պայմանագրով գտնվում է Ռուսաստանի Դաշնությունում։ Մեկ անգամ եւս շնաց այս մասին բազմիցս ասվել է, բայց մեկ անգամ եւս կուզեմ ասել, որ անպայման միգրացիոն քարտում անհրաժեշտ է նշել IT նպատակը տողում աշխատանք բառը, այլապես աշխատանքային պայմանագիր չի կնքվի։ Ինչ վերաբերում է միգրանտի ընտանիքի անդամներին, իրենք նման պարտավորություն չունեն, իրենք կարող են նշել ցանկացած Մեծքում միգրանտի ընտանիքի անդամների այնտեղ գտնվելու օրինականությունը հավաստող ինչ փաստաթուղթ է։ Նույնպես հավաստվում է միգրացիոն քարտով։ Միգրանտի ուրեմն ընտանիքի անդամները ելնելով, հիմք ընդունելով միգրանտի աշխատանքային պայմանագիրը, իրենց միգրացիոն քարտի վրա նույնպես խփվում է կնիք, որը հավաստվում է։ Ես ուզում եմ անդադ մենք խոսում ենք ընտանիքի անդամ, թյուր կարծիքա, որ ընտանիքի անդամ ծնողներ, քույր, եղբայր բոլորը համարվում են ընտանիքի անդամ, բայց ընտանիքի անդամ այս պարագայում, այսինքն աշխատանքային միգրանտի ընտանիքի անդամ համարվում են կինը, ամուսինը եւ անչափահաս երեխաները, այսինքն մեր նրանց չափահաս երեխաներն են համարվում։ Ոչ, ոչ։ Չափահաս երեխան ընտանիքի անդամ չի համարվում։ Այսինքն ինքը արդեն դիտվում է որպես ինքնուրույն առանձին, այո, սուբյեկտ, եւ դրա համար պիտի անպայման հաշվի առնեն, այսինքն մեկնելիս ոչ թե ծնողներին էլ իրենց հետ տանեն, այլ անպայման իմանան, որ կարող են տանել կնոջը, ամուսնը, ով է հանդիսանում միգրանտը, եթե կինն է ամուսնան, ամուսինն է կինը եւ անչափահաս երեխաներին։ Իսկ ոչ աշխատանքային միգրանտների, այլ պարզապես մարդկանց, ովքեր տարբեր առիթներով, կարիքներով, խնդիրներով փորձում են մեկնել Ռուսաստանի Դաշնություն, այստեղ միանշանակ գործում է 90-80 այդ հարաբերություն օրվա մեջ 90։ Միջև հարցին պատասխան, եթե թույլ կտաք, էլի մի լրացում պայմանագրերի հետ կապված, տեսեք, այդ հարցով շատ են մեզ դիմում զանգանում, դրա համար առիթը օգտագործելով ուզում եի ասեմ, հաշվառումը կատարվում է մի տարի ժամկետով, կապ չունի պայմանագրի տևողության ժամկետը, պայմանագիրը կարող է լինել ենթադրենք 5 տարի տևողությամբ, բայց հաշվառում են 1 տարով եւ ամեն տարի անհրաժեշտ է անցնել վերահաշվառում, սա 1, եւ երկրորդը էլի նորից հաճախ մենք դիմում են այդ հարցով, քանի որ պայմանագիրը կարելի է կնքել ոչ միայն իրավաբանական անձի, այլ ֆիզիկական անձի հետ, հաճախ դիմում են այդ հարցով, որ ֆիզիկական անձի հետ պայմանագիր չեն կնքում, հնարավորություն չկա եւ այլն, ուզում եմ նորից ասել, որ օրենսդրությունը միանշանակ նախատեսում է, որ ֆիզիկական անձի հետ պայմանագիր կնքելը հնարավոր է եւ դա լրիվ օրինական է, որովհետեւ մեր քաղաքականը իմանա։ Քաղաքացիական դա արդեն իրենք դիմում են, այո, մատուցման պայմանագիր է։ Դաշնային միգրացիոն ծառայություն են դիմում պայմանագիրը հավաստելու, հարկերը անհրաժեշտ է մուծել, այդ հարցերը պիտի ճշգրտել։ Ուղղակի սկզբնական շրջանում թերևս այնտեղ էլ մեխանիզմները հստակ չէին Ռուսաստանում, հիմա արդեն հստակ են, այո, կարող են։ Այն որ կազմակերպությունների այդ պայմանագրերի այդ հարցերը հստակ կլինեն, հասկանալի է, որովհետև դա նախադեպեր կան եւ այլն, ֆիզիկական նոր է, այո, հետ նոր է եւ հետաշկիր է, ասենք դուք ամբողջությամբ տիրապետում եք այդ ինֆորմացիային եւ այնտեղ ամբողջությամբ հստակեցված է այդ հարցը։ Մենք դրա անհրաժեշտությունը չունենք, քանի որ դա կարգավորվում է իրենց ներքին օրենսդրությամբ։ Չէ, խորհրդատվության առումով մարդը գնում է, ասենք, ոչ թե կազմակերպության հետ, այլ որևէ ընտանիքի ծառայություն մատուցելու, եւ անհրաժեշտություն ունի որևէ ընտանիքի, ասենք, անդամի հետ քաղաքացիական իրավական պայմանագիր կնքելու։ Դրա ընդհանրակարգավորն է։ Իրը ինքը դիմում է ամեն դեպքում դաշնային միգրացիոն ծառայություն։ Ներքին պայմանագիրը միգրացիոն ծառայություն չի, որ նոտարով վավերացվի, դա կարող եմ ասել, ներքին պայմանագիր, այսինքն գործատուի եւ աշխատողի միջև կնքվում է եւ այդ պայմանագիրը ներկայացվում միգրացիոն ծառայություն, իր տարածքային միգրացիոն ծառայություն։ Այստեղ ամբողջ խնդիրը կանում է նրանում, որ անպայման լինի հարկային մարմիններում հաշվառման վերաբերյալ տեղեկանք, որ այս հարցը շատ կարեւոր է եւ արդեն դաշտային միգրացիոն ծառայությունը ընդհանրապես հավաստիանում է, որ ամեն ինչ նորմալ է։ Ամբողջ խնդիրը գալիս է նրանից, որ այս դաշտը նոր էր եւ որոշակի ժամանակ էր պետք, որ ընթացքի մեջ մնա։
Գիտեք, ես լրացում անեմ, նախկինում էր, երբ որ գոյություն ուներ աշխատանքի թույլտվություն եւ պատենտ, աշխատանքի թույլտվությունը իրավաբանական անձանց մոտ աշխատելու համար, պատենտը ֆիզիկական անձանց մոտ աշխատելու։ Մեր քաղաքացիներ ձեռք էին բերում պատենտը եւ կարող էին իրենց գործատուներին փոխել կամ, չգիտեմ, աշխատել ու մոտ իրենք կցանկանային։ Երբեմն նույնիսկ խախտումներ էր լինում, որտեղ իրավաբանական անձի մոտ աշխատում էին, բայց ձեռք էին բերում պատենտ, բայց իրականում օրենքը սահմանում էր, որ պատենտը պիտի լինի հենց նրա համար, որ ֆիզիկական անձի մոտ աշխատեն։ Ուզում եմ ասեմ, սա նոր բան չէր, նոր հայտնագործություն չէր եւ նորամուծություն չէր օրենքում։ Ֆիզիկական անձի հետ պայմանագիր, այսինքն դա ենթադրում էր, որ եթե պատենտ ստանում ես, պիտի ֆիզիկական անձի հետ ունենաս նաեւ այդ ներքին պայմանավորվածությունը կամ պայմանագիրը։ Սա պարզապես եկավ, պատենտի մասը դուրս եկավ, կամ աշխատանքի թույլտվության մասը դուրս եկավ, մնաց միայն պայմանագրի հատվածը, կամ իրավաբանական, կամ ֆիզիկական անձանց հետ, եւ այսուհետ արդեն պայմանագիրն են ներկայացնում տարածքային միգրացիոն ծառայություն, որպեսզի հավաստեն, որ իրենք իրականում օրինական են աշխատում։ Նախկինում, երբ խախտվում էր Ռուսաստանի Դաշնությունում մնալու ժամկետները, այսինքն այդ օրենքը խախտվում էր, բոլորին, բոլոր դեպքերում միատեսակ պատիժ էր նախատեսում։ Հիմա կարծեմ, թե արդեն ոչ թե կարծեմ, թե օրենքի նոր փոփոխություն։ Երևի դա էլ մանրամասն, որովհետև կարևոր է։ Ուրեմն, ինչպես ասեցի, այս տարվա հունվարի 10-ից ուժի մեջ մտավ նոր օրենսդրություն, այսինքն լրամշակված միգրացիոն օրենսդրություն, ըստ որի, այո, մուտքի արգելքի ժամկետը կախվածության մեջ դրվեց խախտման տևողությունից։ Ինչ է դա նշանակում։ Նաև վերադառնալով ձեր նախորդ հարցին, հա, որը անպատասխան մնաց, այդ 90 օր 180 օրվա մեջ մեկ անգամ եւս գուցե դրան անդրադառնանք, որպեսզի հստակ լինի, ուրեմն ինչպիսին է օրենսդրությունը այսօրվա դրությամբ։ Ոչ վիզային ռեժիմ ունեցող երկրների քաղաքացիները կարող են մնալ Ռուսաստանի Դաշնությունում 90 օր յուրաքանչյուր 180 օրվա ընթացքում։ Այլ կերպ ասած, սա նշանակում է, որ եթե անձը մնացել է իմ ընդ որում, այդ 90 օրը գումարային ժամկետն է, այսինքն ինքը կարող է այդ 3 ամիսը բաժանել մասերի, լինել, գտնվել այնտեղ 15 օր, վերադառնալ, նորից գնալ, ամբողջ խնդիրը նրանում է, որ գումարային 90 օրը չպետք է գերազանցել։ Հաջորդ 90 օրը ինքը պետք է գտնվի Ռուսաստանի Դաշնության տարածքից դուրս։ Նոր այդ երկրորդ 90 օրը լրանալուց հետո ինքը կարող է արդեն օրինական մուտք գործել այդ երկրի տարածք։ Հիմա, եթե նախկինում այս ռեժիմը խախտելու համար մուտքի արգելք էր դրվում 3 տարի ժամկետով, հիմա տարբերակումը հետևյալն է. Եթե անձը մնացել է մինչև 180 օր, այսինքն 6 ամիս, ելի նորից 3 տարի է մուտքի արգելքը, փակվում է 3 տարի։ Այսինքն կարող է 3 օրից մինչև 180 օր 3 տարի։ Այո, 91-րդ օրից սկսած մինչև 180 օր խախտելու օրվանից, եթե այդ ուրեմն ժամկետը գտնվում է 180-ից 270 օրվա միջակայքում, մուտքի արգելքը դրվում է 5 տարի ժամկետով, եւ 270-ից բարձր ավել մնալու դեպքում արդեն դրվում է 10 տարի ժամկետով։ Շատ կարևոր է, որ մեր քաղաքացիները սա հստակ իմանան, գիտակցեն, որովհետև շատ շատերը կան, որ գտնվում են այնտեղ անօրինական, շատ հաճախ չեն կողմնորոշվում, ինչպես վարվեն, պետք է իմանան, որ կա նման սպառնալիք, որ ինչքան երկարում է իրենց անօրինական մնալու ժամկետը, այնքան իրենց մուտքի արգելքի ժամկետն է երկարում։ Եվ այսինքն, այսպես տեղեկություններ են շրջանառվում, որ գնացել է, օգտագործել է այդ 90 օրը, հետո նորից հետ վերադարձել առանց 90 օրը նրան նորից գնում է, բայց որևէ խնդիր չի առաջանում գնալ, տեղացնելու և մնացածի հետ կապված։ Ցավոք սրտի հենց այդ դրա մասին էինք խոսում, որ մարդիկ հաճախ հավատում են ծանոթ, ընկեր, բարեկամ, որ այս մեկը գնաց, այսպես եղավ, բայց հավատացեք, դեպքերի մեծամասնությունում դեպքերը իրենց հետ պատահած դեպքը բոլորովին տարբեր է եւ առանջություն չունեն հարևանի կամ բարեկամի դեպքի հետ, ուղղակի մարդիկ սիրում են առանց խորանալու, առանց ճշգրիտ ինֆորմացիա ունենալու խորուրդ տալ, որ այս գնացի իմ հետ ոչինչ չեղավ։ Բայց մենք ունենք դրա փոխարեն բազմաթիվ դեպքեր, բազմաթիվ դիմումներ, երբ որ մարդկանց մուտքը փակվել է անգամ մեկ օր խախտում կատարելու համար։ Ես ձեզ դա կարող եմ հավաստիացնել։ Իդեպ, որպես լրացում ասեմ, որ հնարավոր է կարողանան գնալ մուտք գործել այդ երկիր, բայց որ պահին նրանք փորձեցին գրանցվել, այսինքն այդ 30 օրվա ընթացքում հաշվառվել,
կամ փորձեցին դուրս գալ երկրից, անմիջապես կհայտնվեն արդեն մուտքի արգելքի տակ։ Գուցե գնալը կկարողանան, կհաջողի։ Բայց ասի թե ինչու գնալու ժամանակ արգելքներ չստեղծել, որպեսզի մարդը չհայտնվի այդ իրավիճակում։ Դե դա արդեն իրենց իրավիճակը։ Գնում ես։ Գուցե սա էլ խաբուսի տպավորություն է։ Ժամկետները խախտելով գալիս ես, գալու ժամանակ քեզ բան չեն ասում, հետ գնալուց նոր հետնվում ես դու այդ ծեր ծուցակը։ Մուտքը փակվում է։ Եվ քաղաքացուն էլ գուցե տեղյակ չպայն, որ արդեն մուտքը փակվեց։ Հաջորդ անգամ եթե փորձես մեկնել, արդեն կամ փորձես այդ միգրացիոն ծառայության կայքով ստուգել, արդյոք հայտնվել ես ծեր ծուցակում, թե ոչ, ցույց կտա, որ մուտքը փակված է արդեն։ Լավ, մենք 2-3 օր ժամանակ տարի մի հարցել եւ արդեն ավարտենք։ Մարդիկ հայտնվել են սև ծուցակներում, ինչ որ տարբերակներ կան, ես գիտեմ, որ դիմում են, հա, որ տարբերակնում է, որ հնարավոր է լինում դուրս բերել մարդուն այդ ծուցակից, կան նման ելք եւ արդյոք դա շատերին է վերաբերում։ Ուրեմն դիմում են միգրացիոն պետական ծառայություն, Երևանի բնակիչները, մարզերի բնակիչները դիմում են մարզպետարաններ։ Մենք ունենք պայմանավորվածություն, իրենք տեղյակ են եւ դա էլ եմ ուզում առիթից օգտվելով ասել, հաճախ լինում է, զանգում են, ասում են, որ գնացինք մարզպետարան, մեզ չսպասարկեցին, տեղյակ չեն, այդպիսի բան չկա։ Մենք իրենց այդ ամենօրյա ռեժիմով աշխատում ենք, իրենք ամեն ինչ շատ լավ տեղյակ են եւ գործերը վերցնում ուղարկում են, կամ շատերը մտածում են, որ եթե օրինակ բերեն Երևան, շատ ավելի արագ կլինի, բայց հավատացնում եմ, որ իրենք հավաքում են եւ շատ պարտաճանաչ կերպով փոխանցում են մեզ։ Հիմա ովքեր կարող են, այսպես ունեն հավանականություն այդ ցուցակներից դուրս հայտնվելու, նախ ասեմ, որ մենք արդեն այսօրվա դրությամբ ունենք մոտ 5000 դիմում, որ արդեն ստացել ենք եւ ուղարկել ենք Ռուսաստանի Դաշնություն։ Առաջին հերթին այդ ցուցակներից հանվում են այն անձինք, ովքեր ունեն, այսպես ասած, մեղմացուցիչ հանգամանքներ։ Որոնք են այդ մեղմացուցիչ հանգամանքները։ Եթե այս ամենի հետևանքով ընտանիքները կիսվել են, այսինքն անհրաժեշտ է, որ ընտանիքները վերամիավորվեն։ Մեկ, երկրորդը, եթե այդ անձը ունի ընտանիքի անդամ, որ Ռուսաստանի Դաշնության քաղաքացի է եւ բնակվում է Ռուսաստանի Դաշնությունում։ Նույն այս դեպքում ապարտադիր չի այն, որ ինչպես Տաթևիկը նշեց, ծնողներ, կին, երեխաներ, կարող են լինել նաեւ քույր, եղբայր եւ այսպես հարազատներ։ Այնուհետեւ կարող են լինել, ասենք, ֆորս մաժորային հանգամանքներ, ենթադրենք հիվանդություն, որ մարդը կարիք ունի բուժվելու, ենթադրենք աստված մի արածե դժբախտ պատահարներ, կամ խնամքի կարոտ ծնողներ կամ երեխաներ, այս կարգի հանգամանքներ, ուսանողները բնականաբար, հիմնականում այս կատեգորիայի անձանց է բացվում, եւ նաեւ այն անձանց, ով որոնց, այսպես ասեմ, հա, հանցանքը մի փոքր մեղմ է։ Հասկանալի է, ֆորս մաժորային իրավիճակների պարագայում մարդը պարտադիր պիտի հայտնվի սև ծուցակում, հետո նոր թիմի դուրս գալու, թե հնարավոր է նախապես դիմել, թույլտվություն ստանալ։ Չէ, ինքը արդեն սև ցուցակում է։ Մենք խոսում ենք հայտնվել, բայց հայտնվելու վտանգի տակ։ Նկատի ունեք Ռուսաստանի Դաշնությունում դիմի, որպեսզի թերևս կարող է դիմել, կանխելու համար։ Լավ, մեր ժամանակ սպառվեց, ինչ որ բան կա, եթե բան կա ավելացնելու, արագ ասենք, հա, կա որևէ բան։ Մենք կարծես թե ամեն ինչի մասին խոսեցինք, պարզապես ուզում եմ եւս մեկ անգամ մեր քաղաքացիներին հիշեցնել, որ անպայման տեղեկացեք, իրազեկվեք, ենթադրություններով հարևան բարեկամների խոսքերով մի առաջնորդվեք։ Գոյություն ունեն միգրացիոն ռեսուրս կենտրոններ, գոյություն ունի միգրացիոն ծառայություն, գոյություն ունի զբաղվածության գործակալություն, անպայման այցելեք կամ մարզպետարանների համապատասխան աշխատակիցները, անպայման դիմեք, ստացեք խորհրդատվություն, տեղեկատվություն կամ ուղղակի զանգահարեք 08001020։ Շնորհակալություն։ Այսքանը, սա երկրի հարցի ծրագիրներ, ես այսօր զրուցում էի տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարության միգրացիոն պետական ծառայության պետի տեղակալ Իրինա Դավթյանի և Մարդակարիքի մեջ կազմակերպության միգրացիոն ծրագրի ղեկավար Տաթևիկ Բեժանյանի հետ աշխատել։ Լավ մնալ։